Արցախի աջակցելու ցանկություն են հայտնում մեր հազարավոր հայրենակիցները աշխարի բոլոր անկյուններից, ոմանք հրավերիչ են էլ սպասում գալիս են եւ փորձում որևէ կերպ օգտակար լինել հայրենիքին։ Արձագանքողները շատ-շատ են, բազմաթիվ զանգեր են կոնթունում, ամեն մարդ ուզում է իր լոմաներ դնի, ուզում է աջակցի, ուզում է մեր կողքին կանգնի։ Օպերատիվ շտաբը ստեղծվել եւ հաշվի համարները բացվել են այդ տարերային ակտիվությունը կազմակերպած բնույթ տալու համար։ Այս դեպքում արդեն նվիրատուն իր հատկացումները պարզապես ընդհանուր ֆոնդին կգումարի, իսկ ֆոնդի բաշխումը կիրականացնի օպերատիվ շտաբը ըստ անհրաժեշտության։ Արցախ հաստված պարենային օժանդակությունը գյուղհիմնադրամի պատասխանատուները կընդունեն եւ կպահեստավորեն, իրային օժանդակությունը կհամակարգի Արցախի ներդրումային հիմնադրամը։ Եվ այս պահին տեսնում եք, թե ինչքան մարդիկ մեր տարբեր երկրներից, տարբեր թե Հայաստանի Հանրապետությունից, թե Սփյուռքից փորձում են իրենց ավանդը իրականացնել մեր այս գործում։ Հումանիտար աջակցությամբ առաջին շարասյունը արդեն պահեստներին է հասել, շտապում են բեռնաթափել, հերթում հաջորդ շարասյունն է։ Մենք լավ գիտենք, որ մեր բանակը ամեն ինչ ունի, բոլորը ամեն կողմից օգտակար իրենց մասով օգնում են մեր բանակին, ուղղակի մենք էլ ցանկացանք մեր կողմից մեր աջակցությունը ցուցաբերենք մեր բանակին, մեր ազգին, Ղարաբաղի Հանրապետությանը։ Մենք մեր բոլոր ընկերներով հավաքվել ենք Երևանում, քաղաքում, ամեն մեկս մեր աջակցությունն ենք ցույց տալու այսօր, բոլորիս պարտքն է ամեն մեկս մեր բնակավայրերով, մեր ընկերներով հավաքվենք, ամեն մեկս մեր հնարավորությունների շրջանակներում փորձենք հավաքագրել այդ ամեն ինչը, աջակցել այսօր Արցախին, մեր բոլոր ցինակից ընկերներին, մեր ցինվորներին, ովքեր այսօր սահմանում են։ Նորել Հովստեփյան, Աշոտ Գասպարյան, օր